Տասնյակ երկրներ, ազարավոր մասնակիցներ, միլիոնավոր հեռուստադիտողներ։ Թույլ օղակ նախագիծը արդեն Հայաստանում է։ Բարի գալուստ, թույլ օղակ։ Այսօրվա խաղի 8 մասնակիցներից յուրաքանչյուրը հնարավորություն ունի վաստակելու մինչև 2 միլիոն դրամ։ Նրանք իրար չեն ճանաչում, բայց եթե ուզում են խոշոր գումար տուն տանել, պետք է ամուր թիմ դառնան։ Նրանցից 7-ը այստեղից տուն կգնա դատարկած ձեռն, որովհետև յուրաքանչյուր փուլում մենք հրաժեշտ կտանք 1 մասնակցի, նրան, ում թիմը կհամարի թույլ օղակ։ Այժմ ծանոթանանք այսօրվա թիմին։ Բորիս, 28 տարեկան, Երևան, ստենդափ կոմիկ։ Սամսոն, 76 տարեկան, Բերթավան, Թոշակառու։ Արսեն, 44 տարեկան, Գյումրի, Բժիշկ։ Սիլվարդ, 23 տարեկան, Երևան, Կենսաբան։ Վլադ, 33 տարեկան, Գյումրի, Ծրագրավորող։ Վարդուհի, 55 տարեկան, Երևան, Դասախոս։ Գրիգոր, 48 տարեկան, Վանաձոր, Դերասան։ Նարինե, 25 տարեկան, Երևան, Լեզվաբան։ Այժմ խաղի կանոնների մասին։ Յուրաքանչյուր փուլում սահմանված ժամանակի ընթացքում դուք կարող եք մինչև 250,000 դրամ վաստակել։ Ամենաարագ տարբերակը 8 ճիշտ պատասխաններից կազմված շղթա ձևավորելն ու գումարը բանկ ուղարկելն է։ Եթե սխալ պատասխանեք հարցին, դուք կընդհատեք ճիշտ պատասխանների շղթան և կկորցնեք թիմի կուտակած գումարը։ Սակայն, եթե հասցնեք ասել բանկ ձեր անունը լսելուց հետո, բայց մինչև հարցը հնչելը, դուք կպահպանեք գումարը, բայց այդ դեպքում արդեն հարցերի շղթան կսկսեք զրոյից։ Հիշեք, յուրաքանչյուր փուլում դուք կվաստակեք այնքան գումար, որքան հասցրել եք բանկ ուղարկել։ Այն կփոխանցվի հաջորդ փուլ, վերջում կունենաք այնքան գումար, որքան կարողացել եք կուտակել բոլոր փուլերի ընթացքում։ Առաջին փուլի համար դուք ունեք 2.5 րոպե ժամանակ, և խաղը սկսենք այն մասնակցից, ում անունը այբենական կարգով առաջինն է։ Դա դուք եք արսել։ Եվ այսպես սկսում ենք թույլ օղակ խաղը։ Առաջին հարցի արժեքը 5,000 դրամ է։ Ժամանակ։ Արսեն, ֆրանսիական դիմադրության շարժման որ հայազգի հերոսի աճյունն է ամփոփված Փարիզի Պանթեոնում։ Փաս։ Միսակ Մանուշյան։ Սիլվարդ, ինչով է աշխատում հիդրոլոգիում կոչվող ժամացույցը։ Ջրով։ Ճիշտ է։ Վլադ, կրոնական ինչ խորհրդանիշ կա Հունաստանի դրոշի վրա։ Խաչ։ Ճիշտ է։ Վարդուհի, 4 տարանի որ բառով է կոչվում հացից կամ տարեկանի ալյուրից պատրաստվող սլավոնական թթվահամ ըմպելիքը։ Գարեջուր։ Սխալ է, կվաս։ Գրիգոր։ Բանկ։ Բիթլս խմբի որ անդամի հետ է ամուսնացած եղել ճապոնացի նկարչուհի Յոկո Օնոն։ Ջոն Լենոնի։ Ճիշտ է։ Նարինե, ինչպես է կոչվում ծաղկեփնջեր կազմելու ճապոնական արվեստը։ Փաս։ Իկեբանա։ Բորիս, որ սեղանի խաղի տարատեսակներն են ֆրանսիական կարամբոլն ու բրիտանական սնուկերը։ Փաս։ Բիլիարդ։ Սամսոն, Էնեոլիթի ժամանակաշրջանում որ մետաղից պատրաստված գործիքներ են մտել լայն շրջանառության մեջ։ Փաս։ Բրինց։ Արսեն, ըստ հունական դիցաբանության արյուծի թե ոչխարի մորթի էր ոսկե գեղմը։ Ոչխարի։ Ճիշտ է։ Սիլվարդ, պատերազմի ապոթեոզը կտավում ինչերից պատրաստված բուրգ է պատկերել Վասիլի Վիրշչագինը։ Փաս։ Գանգերից։ Վլադ, ո՞ր ժողովրդի բանահյուսության հայտնի կերպարներից է լեպրեխոնը։ Մեծ Բրիտանիա։ Սխալ է, իռլանդացիների։ Վարդուհի, Իրանին և Ռուսաստանի սահմանակից ո՞ր լիճն են մեծության համար նաև ծով անվանում։ Կասպից։ Ճիշտ է։ Գրիգոր, ինչ գույնի ակնոց են հիշատակում, երբ ցանկանում են շեշտել, որ մարդը կտրված է իրականությունից։ Երկնագույն։ Սխալ է, վարդագույն։ Նարինե, հայ որ պետական գործչի տուն-թանգարանն է գտնվում Արարատ գյուղում։ Փաս։ Վազգեն Սարգսյան։ Բորիս, հայկական մուլտֆիլմում կախարդական հատկություններով ինչ հացատեսակ էր թխում Նաղաշի մայրը։ Փաս։ Լավաշ։ Սամսոն, որ գիտնականն է ձևակերպել դասական մեխանիկայի 3 հիմնական օրենքները։ Նյուտոն։ Ճիշտ է, Իսահակ Նյուտոն։ Արսեն, արվեստի որ ուղղության ներկայացումներում են կանայք պուանտ ներկրում։ Փաս։ Բալետում։ Սիլվարդ, ռուսերեն որ հապավումով է հայտնի քաղաքացիական կատուցիան ակտերի պետական գրանցումը իրականացնող մարմինը։ ՈՒԵՊԱԿ։ ԶԱԿՍ։ Վլադ, ամերիկացի որ գործարարի կարողությունն է աշխարհում առաջինը հատել 300 միլիարդ դոլարի սահմանը։ Իլոն Մասկ։ Ճիշտ է։ Վարդուհի,
Ժամանակն ավարտվեց եւ ես չեմ հասցնում հնչեցնել հարցը։ Եվ այսպես, առաջին փուլն ավարտվեց, ես զարմացած եմ, ես ցնցված եմ, որովհետեւ ամբողջ թիմով վաստակել եք 0 դրամ, հնարավոր 250,000-ից։ Ով է թիմի վատ մեկնարկի մեղավորը։ Ում պետք է տուն ուղարկել դպրոցական ծրագիրը կրկնելու համար։ Ձեզանից մեկը պետք է դատարկ ձեռն հեռանա։ Ժամանակն է պարզելու, թե ով է ամենաթույլ օղակը։ Առաջին փուլի ուժեղ օղակը Վլադն է։ Նա երկու ճիշտ պատասխան է տվել։ Թույլ օղակն ըստ վիճակագրության Նարինեն է, բայց ում հրաժեշտ կտա թիմը խաղի ամենասկզբում։ Քվեարկությունն ավարտվեց։ Ժամանակն է պարզել, թե ով է ձեր կարծիքով ամենաթույլ օղակը։ Բարթուի։ Արսեն։ Սամսոն։ Գրիգոր։ Արսեն։ Արսեն։ Բորիս։ Արսեն։ Սիլվարդ։ Ոչ Սիլվա, ոչ Սիլվի, ոչ Վարդ, այլ Սիլվարդ։ Ինչ որ հատուկ պատմություն կա կապված ձեր անվան հետ։ Կասեք։ Իրականում Ռուսաստանում եմ ծնվել, տատիկի սանունը եղել է Սիլվարդ, Ռյով։ Սակայն աշխատողները սխալ են գրել, Սիլվարդ են գրել։ Իսկ հաշտեք ձեր անվան հետ սիրում եք։ Հիմնականում ինձ Սիլվի են դիմում, բայց փորձում եմ հաշտ լինել։ Այսօր մենք Սիլվարդով պետք է դիմենք ձեզ։ Այո։ Եթե դեմ չեք։ Ձեր մասին էլ ինչ կպատմեք։ Կենսաբան եմ, աշխատում եմ Երևանի պետական համալսարանում որպես ավագ լաբորանտ, ինչպես նաև սովորում եմ Երևանի պետական համալսարանում ասպիրանտուրա առաջի կուրսում։ Լավ, եթե հաղթեք գումարը, ինչպես եք ծրագրում ծախսել։ Արտասահմանյան լավագույն համալսարաններից մեկում պրակտիկայի գնալ։ Սովորաբար սպորտսմենները երազում են հասնել օլիմպիական խաղերի, գիտնականները կարծեմ ձգտում են Նոբելյան մրցանակի։ Նման ձգտումներ ունեք։ Ապագայում այո, բայց այս պահին դեռ չեմ կարող դրա մասին խոսել, շատ կլինի։ Ինչու Գրիգորը։ Ճիշտ ասած, մի հարցը ինձ ականջս ծակեց, երբ վարդագույն ակնոցների փոխարեն երկնագույն, այդ պատճառով։ Այսինքն վարդագույնը երկնագույնով փոխարենել ձեզ նեղացրեց, պարզ է։ Գրիգոր, ձեր մասին ինչ կպատմեք։ Ես աշխատում եմ Վանաձորի Բոհեմ կամերային թատրոնում, դերասան եմ, ներկայացումներ եմ նաև դեմադրում, դրա հետ միասին աշխատում եմ երեխաների հետ, երեխաների հատուկ ստեղծագործական կենտրոնում։ Ենթադրում եմ Վանաձորում հայտնի եք։ Հանդիսավորել եմ, հայտնի եմ։ Ուրեմն վստահ եմ հայտնի եք։ Եկել եք խաղին մասնակցելու, որ մեծացնեք։ Իմ սիրած խաղերից մեկն է եղել թույլ օղակը, իհարկե ռուսական տարբերակը։ Դա համար ուղակի հաճույք ստանալու համար ու այսօր հանգստանալու եմ եկել ու ստացվում եմ։ Ավարտեմ, ենթադրում եմ նաև հույս ունեք կամ նպատակ ունեք մեծացնել ձեր հայտնիության շրջանակները։ Չգիտե, դրա մասին չեմ մտածել։ Ձեր ընտրության մասին ինչ կասեք։ Ես փորձել եմ լինել անաչար, իմ կարծիքով 8 մասնակիցներից միայն Բորիսը, ում հետ ես ճիշտ ասած սկզբնական շրջանում ծանոթացել ենք, չէի ցանկանա նրա անունը գրել, բայց պետք է արդարաց լինեմ, Բորիսը ոչ մի հարցի չպատասխանեց։ Մնացած մարդիկ գոնե մի հարցի պատասխանել են, ես էլ, բայց Բորիսը ոչ մի հարցի չպատասխանեց, թե չէ ուրիշ անձնական խնդիր Բորիսի հետ կապված չկա։ Նարինեն էլ երկու հարցի է սխալ պատասխանել։ Բայց մի հարցի կարծեմ ճիշտ պատասխանեց։ Չի պատասխանել։ Հա։ Այո։ Ուրեմն մենք մեր կողքի կագնաստերին չենք զգում։ Չէ, Գրիգոր, ուրախ չեք։ Հնարավոր է։ Արսեն, շոուն շարունակվի, բայց առանց ձեզ, դուք ամենաթույլ օղակն եք։ Հաջողություն։ Ես գոնե մեկ հարցի ճիշտ պատասխանել էի, այն մարդիկ, որը ոչ մի հարցի ճիշտ չէին պատասխանել, բայց ընդգրում է թիմը, իրենց հաջողություն։ Լավ ինտելեկտուալ մարզավիճակում չեմ, պետք է որ ինձ տված հարցերից երեքն էլ պատասխանեի, մեղքը իմն է։ Փուլը երկրորդ։ Եվ այս պահին դուք ունեք 0 դրամ, հնարավոր 250,000-ից։ Այս փուլում ժամանակը 10 վայրկյանով ավելի կարճ կլինի, քան նախորդ փուլում էր։ Եվ ըստ կանոնների խաղը սկսում ենք նախորդ փուլի ուժեղ օղակից, դա դուք եք, Վլադ։ Եվ այսպես խաղում ենք թույլ օղակ։ Ժամանակ։
Լատ, երաժշտական որ գործիքն է համաշխարհային ճանաչում բերել Տիգրան Համասյանին։ Դաշնամուր, ճիշտ է։ Վարդուհի, ըստ լատինական ասացվածքի, ում ձայնն է Աստծո ձայնը։ Ձայնը երեխաների։ Սխալ է, ժողովրդի։ Գրիգոր, քանի տարի համատեղ ամուսնական կյանքից հետո է նշում ոսկե հարսանիքը։ 50 Ճիշտ է։ Նարինե, Էլբայի Ադամանդը, թե Հրենոսի ոսկին Ռիխարդ Վագների Նիբելունգի Մատանին էպիկական օպերայի շարքի մաս չէ։ Հրենոսի ոսկին։ Էլբայի Ադամանդը։ Բորիս, Քարատար, որ բարով է կոչվում Արագածների համար նախատեսված նավի վրայի բարձր սյունը։ Կկրկնեք, որ Քարատար, որ բարով է կոչվում Արագածների համար նախատեսված նավի վրայի բարձր սյունը։ Անցանք։ Կայն։ Սամսոն, Աֆրիկյան որ երկրի նախագահն է եղել Ուհուրու Քենիատան։ Չգիտեմ։ Քենիա։ Սիլվարդ, միջազգային որ օդանավակայանն է գտնվում Գյումրիից 5 կիլոմետր հեռավորության վրա։ Սվարթնոց։ Սխալ է, Շիրակ։ Վլադ, ինչպես է կոչվում այն քարանկյունը, որի երկու կողմերը զուգահեռ են, իսկ մյուս երկուսը ոչ։ Սեղան։ Ճիշտ է։ Վարդուհի, գերմանական որ քաղաքի անվանումը կարելի է գտնել Օդեկոլոն բարի մեջ։ Քյոլն։ Ճիշտ է։ Գրիգոր, խոհանոցով թե համերգներով են հետաքրքրված գաստրոտուրիստները։ Խոհանոցով։ Ճիշտ է։ Նարինե, Հովհաննես Թումանյանի որ հեքիաթի հերոսի բռնած բոլոր գործերն էին ձախ գնում։ Ձախորդ Փանոս։ Ճիշտ է։ Բորիս, բանկ։ Ինչպես է կոչվում քիմիական տարրի փոքրագույն մաստիկը, որը բաղկացած է միջուկից եւ էլեկտրոնից։ Անցանք։ Ատոմ։ Սամսոն, Գահերի խաղը սերիալում ինչ առասպելական կենդանի էին Դրոգոնը, Ռեգալը եւ Վիզերիոնը։ Վիշապ։ Սիլվարդ, որ մարզաձևի միջազգային ֆեդերացիան է ՖԻԴԵ-ն։ Ամշամարտի։ Սխալ է, շախմատ։ Վլադ, կեղևը մաքրած որ բանջարեղենի մեջ են եփում ղափաման։ Տտում։ Ճիշտ է։ Վարդուհի, Ռաֆայելո Ջովանյոլի որ ստեղծագործումն է 5 ծառայել Արամ Խաչատրյանի համանուն բալետի համար։ Ժամանակը սպառվեց, ձեր անկումը շարունակվում է։ Այս փուլում դուք հնարավոր 250,000-ից բանկ եք ուղարկել ընդամենը 40,000 դրամ։ Ո՞վ է չափազանց լարվում ամենավճռորոշ պահերին։ Ում վարկաններանց թիմը հերացման անվճար տոմս կնվիրի։ Ժամանակն է պարզելու, թե ով է ամենաթույլ օղակը։ Փուլի ուժեղ օղակը կրկին Վլադն է։ Թույլ օղակն այս անգամ Սիրվարդն է, սակայն ում կհերացնի թիմը։ Քվեարկությունն ավարտված է։ Այժմ պարզենք, թե ով է ձեր կարծիքով ամենաթույլ օղակը։ Սիլվարդ։ Բորիս։ Սամսոն։ Սամսոն։ Բորիս։ Սամսոն։ Բորիս։ Բորիս, հիմա ձեզ հետ ծանոթանանք։ Ինչով եք զբաղվում? Ստենդափով, հումորով հիմնականում։ Իսկ ինչու ոչ մի արծիչ պատասխանեցի։ Ճիշտ ասած, այս փուլի առաջին հարցը ոչ հարցը լսեցի երկու անգամից, ոչ էլ հասկացա պատասխանը։ Երկու անգամից հարցը լսեցի։ Աջա, չլսեցի, իրոք չեմ հիշում։ Կարող էիք խնդրել երրորդ անգամ։ Ինձ թվաց ժամանակից, որ չտամեմ թմի, ասեցի անցնենք։ Իսկ միայն այդ փուլում չէիք լսում հարցերը, թե նախ։ Չէ, նախորդում լսում էի մի քիչ առաջին փուլը բոլորովս վատխացինք, ասի հետ չմնա։ Շատ էիք լարվել, այդ պատճառով չէիք լսում հարցը։ Այո, այո։ Լավ, իսկ ինչ է կոգնի ձեզ, որ լարվածությունը թոթափեք։ Որ հիմա ինձ թիմը միատ էլ շանս տա, ես թվում է կթուլանամ ու ավելի լավ կշարունակեմ։ Ես թվում է պետք է վաստակել այդ շանսը, իսկ ինչ եք մտադիրանել։ Հիմա ինչ կարող եմ անել։ Ես չգիտեմ, ես եմ ձեզ։ Եթե համեմատենք Samsung-ի հետ, կարծեմ երկուսս էլ չտվեցինք ոչ մի ճիշտ պատասխան, եթե ճիշտ եմ հիշում, բայց ես առաջին մեր գումարը դրեցի բանկ ու արդեն թմի Սիմը զգաց հոտը քարցի ճիշտ պատասխանել է։ Ունես։ Լավ, ինչու՞ Սիլվարդը։ Ճիշտ ասած, գիտեմ, որ ես պետք է լքեմ, եթե ճիշտը խոսանք, բայց ինձ թվում է, դե երկու ծաղիկը տխուր բանի նշանակալի, մեզ մի ծաղիկ է պետք թվում։ Ամեն դեպքում ծաղիկը կոմպլիմենտ չէ Սիլվարդին, դուք ձեզ եւս ծաղիկ եք համարում։
Այո։ Իսկ ինչ ծաղիկի եք ձեզ նմանեցնում։ Ինձ նմանեցնում եմ Յասամանի ավելի շատ։ Էդ հիմա որոշեցիք, թե միշտ այդ կարծիքին եք ել։ Չէ, հիմա որոշեցի։ Սամսոն։ Ձեզ հետ ծանոթանանք։ Եկել եք հեռավոր Բերթավանից։ Ինչ դե բերել ձեզ խաղ։ Ես չեմ ուզել ցույց տամ, որ ծերությունը դատավճիր չի։ Եվ մարդը պետք է ապրի այնքան, ինչքան բնությունը տվել է։ Լյովին համաձայնեմ ձեզ հետ, վստահ եմ այդ կարծիքը կիսողները շատ են։ Իսկ ինչով եք զբաղվում, ինչով եք օրը։ Ես գրում եմ ծավալուն Բերթավան գիրք, մեկ էլ նոյեմբերանը ավակ դպրոցում, ինչ որտեղ երբ ակումբ եմ վարում մի ընկերոջ հետ, 112 աշակերտից 40-45-ը գալիս են խաղում։ Եթե չեմ սխալվում, եթե հաղթեիք, գումարը պետք է ծախսեիք գրքի հրատարակման համար։ Իհարկե։ Իսկ ինչու Բորիսը։ Բորիսը ինձ թվաց, այսինքն էս փուլում երկուսս էլ հավասարազոր էինք, բայց բոլոր դեպքերում Բորիսին ընտրեցի, որովհետև մյուսները էլի մի հարցի պատասխանել էին։ Եթե դուք ընտրելու լինեիք, թե ով պիտի հեռանա ձեր երկուսից, ում կընտրեիք։ Ծանր հարց եք առաջարկում։ Պետքին է խաղի կանոնը։ Դե իբա չգիտեմ, թող լավ, թող այս ծանր հարցին պատասխանի Վլադը, քանի որ խաղի կանոններով ոչ ոքի դեպքում վճիրը կայացնում է տվյալ փուլի ուժեղ օղակը։ Դա դուք եք, Վլադ։ Հիմա դուք պետք է որոշեք, թե ով պետք է դառնա մեր խաղի փուլ օղակը, Սամսոնը թե Բորիսը։ Ինչպես եւ նախորդ ռաունդում, այս ռաունդում եւս ես փորձեցի օբյեկտիվորեն քվեարկել տվյալ դեպքում Բորիսը 40,000 դրամ պապանեց մեր համար, դրա համար կուզենամ, որ Բորիսը մնա, ցավոք սրդի Սամսոնին կուզենամ, որ դուրս գա, քվեարկությունը իմ չեմ փոխելու, թողնելու եմ նույնը։ Բայց ի տարբերություն Բորիսի, Սամսոնը մեկ հարցի ճիշտ էր պատասխանել։ Համաձայն եմ, Սամսոնն էլ որոշ ժամանակ ձգեց, իսկ Բորիսը, եթե երկար մտածեր, հնարավոր է ու ճիշտ պատասխաններ։ Շատ լավ, որոշումը ձերն է։ Սամսոն Բերթավանից, դուք ամենահեռվից էիք եկել, բայց ամենահեռուն հասնել չի հաջողվի, դուք ամենաթույլ օղակն եք։ Հաջողություն։ Մեղքը ինձանում էր, որհետև այդ վիշապ հարցին ես պատասխանը հապաղեցի ուղակի արդեն անցավ։ Ես դեմ հիշել են հրյա հայտնի զորավար խոսքով, որ դիում ասում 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 ոչ իմ կողմը եղիք, ոչ էր թշնամը կողմը թող հաղթի ուժեղը, թող հաղթի ուժեղը։ Փուլ երրորդ, եվ դուք վաստակել եք ընդամենը 40,000 դրամ, չնայած կարող էիք ունենալ արդեն 500,000։ Խաղը մնացել է 6 մասնակից եւ այս փուլում մենք եւս 10 վայրկյանքը կրճատենք։ Խաղը կսկսենք նախորդ փուլի ամենաուժեղ օղակից եւ դա գրկին դուք եք, Վլադ։ Խաղում ենք թույլ օղակ։ Ժամանակ։ Վլադ։ 451 թվականի որ ճակատամարտում է Պարսից զորքը գլխավոր հայրին Նիսալավուրտը։ Ճիշտ է, ավարայր։ Վարդուի, անգլերեն ինչ հապավումով է առավել հայտնի միավորված ազգերի կրթության, գիտության եւ մշակույթի կազմակերպությունը։ ՅՈՒՆԵՍԿՕ։ Ճիշտ է։ Գրիգոր, որ երկրում են անցկացվել ժամանակակից առաջին օլիմպիական խաղերը։ Հունաստան։ Ճիշտ է։ Նարինե, հայկական որ ցիսական բարի անվանումն է ցակում լոր թրջնի անվանումից։ Լորկե։ Ճիշտ է։ Բանկ։ Բորիս, բանկ։ Որ կուսակցությունն է ներկայացնում Ամերիկայի միացյալ նահանգների նախագահ Ջո Բայդենը։ Հանրապետական։ Սխալ է, դեմոկրատական։ Սիլվարդ, դրական թե բացասական լիցքով էլեկտրոդը կատոդը։ Բացասական։ Ճիշտ է։ Վլադ, ինչ բեմական գեղձանունով է առավել հայտնի ամերիկացի երաժիշտ Մարշալ Մեթերսը։ Անցանք։ Էմինեմ։ Վարդուի, Սողոմոնի երգերը ֆիլմում ում դերում է հանդես եկել Սամվել Թադևոսյանը։ Անցանք։ Կոմիտաս։ Գրիգոր, որ կենթանիների արու առանձնյակների հասակն է երբեմն գերազանցում 6 մետրը։ Կետի։ Ընձուղտ։ Նարինե, որ բնական արբանյակի վրա է առաջինը ոտ դրել տիեզերագնաց Նիլ Արմսթրոնգը։ Լուսին։ Ճիշտ է։ Բորիս, շների թե կատուների մասին գիտությունն է կոչվում կինոլոգիա։ Շների։ Ճիշտ է։ Սիլվարդ։ Բանկ։ Հայաստանի որ մարզի աղու թողերի վրա է ստեղծվել որթան կարմիր պետական արգելավայրը։
Անցանք. Արմավիր, Վլադ, որ երկրի խոհանոցի ամենահայտնի ուտեստներից է պեկինյան բադը? Չինաստան. Ճիշտ է. Վարդուի, 1819 թվականին որ երկրից Ամերիկայի Միացյալ Նահանգներին փոխանցվեց Ֆլորիդան? Մեքսիկա. Սխալ է, Իսպանիա. Գրիգոր, ինչպես է ֆիզիկայում կոչվում շարժումը, որը ժամանակի ընթացքում փոխում է մարմնի դիրքը այլ մարմինների նկատմամբ? Չգիտեմ. Մեխանիկական. Նարինե, ինչ կենդանի է պատմության մեջ առաջին անգամ կրոնավորվել Ռոսլին ինստիտուտում? Ժամանակը սպառում է և ես չեմ հասցնում ավարտել հարցը. Դե ինչ, այս փուլում փոքրիկ առաջընթաց ունեք, կարողացաք վաստակել 50,000 դրամ, չնայած կարող էիք բանկ ուղարկել 250,000 դրամ. Ով է ավելի շատ խոսում, քան գործում, ում օգտակար գործողության գործակիցն է արդեն մոտեցել զրոյի, ժամանակն է պարզելու, թե ով է ամենաթույլ օղակը։ Ուժեղ օղակը 3 փուլ անընդմեջ Վլադն է, այս անգամ թույլ օղակը Վարդուհին է, ում հետ թիմն այլևս չի ցանկանա շարունակել խաղը։ Քվեարկությունն ավարտվեց։ Ժամանակն է պարզել, թե ով է ձեր կարծիքով ամենաթույլ օղակը։ Վլադ։ Գրիգոր։ Գրիգոր։ Սիլվարդ։ Սիլվարդ։ Բորիս։ Վարդուի, վերջապես ծանոթանանք նաև ձեզ հետ, ինչ կպատմեք ձեր մասին։ Ես մասնագիտությամբ աշխարհագետ մանկավարժ եմ, 1990 թվականից աշխատում եմ Հայկական պետական մանկավարժական համալսարանում, դասավանդում եմ Հայաստանի և ընդհանրապես ֆիզիկական աշխարհագրություն։ Զուգահեռ աշխատում եմ ՀՀ դպրոցների հետ, կրթական ծրագրեր ենք իրականացնում զբոսաշրջության և ճգնաղ հայրենիքը ներկայացնելու մեր սովորողների տարբեր տարիքի աշակերտների հետ։ Հրաշալի է, իսկ ինչն է բերել ձեզ մեր խաղ։ Նախ հետաքրքրությունը, այնց այս պահը, որպեսզի զգամ ինչ է կատարվում, իմ ուժերը փորձել է և իհարկե նաև, եթե ֆինանսապես ինչ-որ գումար վաստակեմ, բաց չի լինի։ Իսկ չեք վախենում սխալ պատասխաններին, ինչպես կարձագանք են ձեր ուսանողները։ Չեմ վախենում, որովհետև սա իրենք գիտեն, որ սա խաղ է և ես դրանից չեմ ամաչում կամ վատ չեմ զգում։ Եթե հաղթեք գումարի հետ, ինչպես եք վարվելու։ Մի մասը բարեգործության, այսինքն Շիրակի մարզի գյուղերից մեկի դպրոցների հետ պետք է կազմակերպեմ դպրոցական զբոսաշրջության երթուղիներ, մի մասը իմ անձնական կարիքների համար։ Ձեր ընտրության մասին խոսենք, ինչու եք ընտրել Սիլվարդին։ Այո։ Ճիշտն ասած, Որթան Կարմիրի հարցի պատճառով, ինքը լավ էր խաղում, բայց Որթան Կարմիրը, քանի որ ինքը կենսաբան է, մտածեցի, որ այդ հարցը պետք է, որ ինքը հաստատ իմանար։ Նարինե, դուք ինչու եք ընտրել Բորիսին։ Ես դատեցի ոչ միայն այս օրվա փուլից, այլ ընդհանուր ամբողջ խաղից, քանի որ պաուզաները շատ էին Բորիսի մոտ, կանգ առա հենց իր ընտրության վրա։ Ձեր ժամացույցը դա է նշանակում։ Այո։ Ձեր թերթիկում գրել էիք, որ սիրում եք պահը ֆիքսել։ Այո, նկատի ունենալով լուսանկարել։ Որ պահն եք ամենաշատը ֆիքսել մինչև այս պահը։ Դեռ չեմ ֆիքսել։ Դեռ արժեվում է։ Այո։ Չեք վախենում, որ գուցե չլինի նման պահ։ Լավ, բարեկամներ, ըստ մեր խաղի կանոնների, քանի որ մենք հիմա ունենք ոչ ոքի, յուրաքանչյուր թեկնածու, ովքեր պետք է դուրս գան խաղից, ունեն 30 վայրկյան ապացուցելու համար, թե ինչու հենց իրենք պետք է մնան խաղում։ Սիլվարդ, սկսենք ձեզնից, 30 վայրկյանում փորձեք արդարացնել ձեր գոյության իրավունքը։ Ես երիտասարդ եմ, Արագեմ կողմնորոշվում, բացի դա նաև բանկ դրեցի այս անգամ և նախորդ անգամ գումար։ Տեսնենք ինչպես կարձագանքի թիմը։ Գրիգոր։ Ինձ թվում է ես էլ եմ երիտասարդ, կարճևում է, հետաքրքիր է։ Այս պահին ես ուղղակի վայելում եմ իմ հանգիստը ձեզ հետ միասին, շատ հաճելի է բոլորից հետ, ինչպես կքվեարկեք, այդպես էլ թող լինի։ Հաճելի է, որ ձեզ երիտասարդ եք համարում, բայց տեսնենք ինչ կորոշի Վլադը։ Վլադ, երկրորդ անգամ դուք պետք է ծանր որոշում կայացնեք և ընտրեք, թե ով պետք է լքի խաղը։ Այս անգամ իրոք ծանր որոշում էր, առաջի անգամը այդքան էլ ծանր չէր, բայց այս անգամ էլ կմնամ իմ որոշմանը, ցավոք սրտի Գրիգորը
կլեկի, բայց ոչ մի անձնական բան չի հիմնավորում։ Այս փուլում բոլորս ունենք սխալ պատասխաններ մի-մի հատ, ու մի-մի հատ ճիշտ պատասխան, ես երկու հատ ունեի, Նարինեն իմ կարծիքով էլի երկու հատ, հաստատ չգիտեմ։ Այսինքն այս ռաունդում բոլորը հավասար էին, այսինքն 50-50 էր, բոլորի անունը այստեղ կարող էր լինել։ Ամեն դեպքում այդքան էլ երիտասարդ չեք համարվում։ Պարզ է, հանդիսավար Գրիգոր, դուք գնում եք, մենք մնում ենք, դուք ամենաթույլ օղակն եք։ Հաջողություն։ Մաղթում եմ այս խաղին հաջողություն, բարի եթեր։ Ճիշտ ասած, ես սկզբում մտածում էի այլ մասնակցի մասինով միգուցե հաղթել, բայց շատ շուտ նա դուրս եկավ, այնպես որ այս պահին ինձ թվում է ուժերը հավասար են, պետք է որ հաղթի ուժեղագույնը։ Փուլ 4-րդ և բանկում ընդամենը 90,000 դրամ է, չնայած կարող է լինել արդեն 750,000։ Խաղը շարունակի 5 մասնակից և այս փուլում ևս ժամանակը կկրճատվի 10 վայրկյանով։ Խաղը կսկսի նախորդ փուլի ամենաուժեղ օղակը, և դա կրկին դուք եք, Վլադ։ Եվ այսպես խաղում ենք թույլ օղակ։ Ժամանակ։ Վլադ, որ բարձրագույն զինվորական կոչումն է լատիներից թարգմանվում որպես ամենագլխավոր։ Գեներալ։ Սխալ է, գեներալիսիմուս։ Վարդուի, ինչպես է կոչվում եռանկյունը, որի երկու կողմերը հավասար են։ Հավասարանկյուն։ Հավասարասրուն։ Նարինե, որ տիրակալի թիկնապահներ ազգությամբ հայ Ռուստամ Ռազան։ Փաս։ Նապոլեոն Բոնապարտ։ Բորիս, երատար, որ բարով է կոչվում ծիածանաթաղանթի կետրոնում գտնվող անցքը, որով լույսի ճառագայթները անցնում են աչքի մեջ։ Ծակ։ Պիպ։ Սիլվարդ, իր խաղատներով հայտնի, որ քաղաքն է գտնվում Մոխավե անապատում։ Անցանք։ Լաս Վեգաս։ Վլադ, աստղագիտության թե քիմիայի մեջ է գիրառվում պարսեկ կոչվող չափման միավորը։ Աստղագիտության։ Ճիշտ է։ Վարդուի, Հայաստանի որ բարձրատյանի նախագահի պաշտոնն է ներկայում զբաղեցնում Արման Դիլանյանը։ Սահմանադրական դատարան։ Ճիշտ է։ Նարինե, որ քաղաքում է կազմավորվել հայկական բամբիր խումբը։ Գյումրի։ Ճիշտ է։ Բորիս, բանկ, որ հատիկավոր բույսի ալյուրից են պատրաստում մոլդովական մամալիգա կոչվող շիլան։ Կուկուռուզը։ Եգիպտացորեն։ Եգիպտացորեն, ճիշտ է։ Սիլվարդ, բելգիական արտադրության որ ատրճանակի անվանումն է և սկզբից և վերջից կարդալու դեպքում նույն բառը ստացվում։ Ակա։ Սխալեն, նագան։ Լատ, ինչ էր հայտնի վիդեոխաղի հերոսներից Լուիջիի եղբոր անունը։ Մարիո։ Ճիշտ է։ Վարդուի։ Բանկ։ Ժյուլ Վերնի, որ հերոսն էր Նաուտիլուս Սուզանավի կապիտանը։ 80-որ աշխարհի շուրջ։ Նեմո։ Սխալ է։ Նարինե, Բարդուղիմոսից բացի, որ առաքյալն է ըստ ավանդության քրիստոնեություն քարոզել Հայաստանում։ Թադևոս։ Ճիշտ է։ Բորիս, կենդանիները թե պատերազմներն են անիմալիստների կտավների հիմնական թեման։ Կենդանիները։ Ճիշտ է։ Սիլվարդ, Սարուցի վրա տեղի ունեցող որ մարզաձևությունի ավակն է կոչվում Սկիպ։ Ժամանակն ավարտեց և ես չեմ հասցնում ավարտել հարցը։ Այս փուլում դուք վաստակեցիք ընդամենը 25,000 դրամ, չնայած կարող էիք 250,000 բանկ ուղարկել։ Ով է դեռ խաղում մնացել երջանիկ պատահականության շնորհիվ։ Ում պետք է թիմը ուղարկի չվաստակած թոշակի։ Ժամանակն է պարզել, թե ով է ամենաթույլ օղակը։ Այս փուլում ուժեղ օղակը Բորիսն է։ Նա նաև գումար է ուղարկել բանկ։ Թույլ օղակը Սիլվարդն է։ Սակայն ով կհեռանա քվեարկությունից հետո։ Քվեարկությունն ավարտված է։ Ժամանակն է պարզել, թե ով է ձեր կարծիքով ամենաթույլ օղակը։ Սիլվարդ։ Բորիս։ Բորիս։ Սիլվարդ։ Բորիս։ Վլադ, մինչև հիմա ձեր մասին խոսելիս միայն շեշտել ենք, որ դուք ամենաուժեղ օղակն եք, բայց ձեր մասին ոչինչ չգիտենք, խնդրեմ պատմեք մեկ-երկու բառով։ Գյումրիի ծեմ ծրագրավորող, սիրում եմ էքստրեմալ մարզաձևեր, լեռնագնացություն, ալպինիզմ, սիրում եմ ստենդափ,
կարող է ինչ-որ մի օր ես էլ հանդես կամ ստենդափով։ Խոսքով սիրում եմ կյանքը։ Ձեր հայրենակցի օգտին քվեարկեցի քաղաքացու Գյումրեցու Արսենի։ Չեք մտածում քաղաքում ինչ արձագանք կունենա ձեր քայլը։ Չէ, ես երկրորդ ռաունդում ասեցի, որ զուտ օբյեկտիվ եմ եղել, թե չէ նկատվում էր, որ Արսենը շատ ուժեղ խաղացող էր։ Մենք լսեցինք, որ դուք ասեցիք, որ օբյեկտիվ եք եղել։ Իսկ խաղից ի՞նչ ակնկալիքներ ունեք, ի՞նչ եք կարծում։ Կհայտնվեք եզրափակչին։ Հավանականություն կա, եթե հաղթեմ, գումարը տալու եմ ընկերոջս, միասին որոշել ենք բարձանալ Արարատ լեռը։ Այդ նպատակով եմ գումարը ծախսելու։ Մնացած գումարով կգնանք ուտել խմելու։ Հրաշալի, իսկ ո՞ւմ է կուզեիք խաղալ եզրափակչին։ Ամենաուժեղի ռաունդները ցույց կտան։ Դեռ չեք պարզել ձեզ համար։ Իմ կարծիքով հավասարազոր խաղացողներ են մնացել այս պահին։ Հավասարազոր։ Լավ, Նարինե, դուք էլեք այդպես մտածում, որ հավասարազոր խաղացողներ են մնացել։ Կարծում եմ, որ ավելի շատ այո, քան ոչ։ Այսինքն մտածում եք մինչև հիմա, եթե խաղում եք, դա ձեր իմացության շնորհիվ է, հա՞, թե հանգամանքներն այդպես դասավորվել, թե ոչ պատճառ կա։ Խաղը ընդհանուր ոչ միայն ինձ համար, այլ առհասարակ ոչ միայն իմացական խաղը, այլ նաև բախտի, այսպես ասած, լինում են նաև ավելի հեշտ հարցեր, լինում են ավելի խորքային հարցեր, կախված թե ում ինչ հարց է բաժին ընկնում։ Ամեն դեպքում բախտի գործոնը չեք բացառում։ Այո, իհարկե չեմ բացառում։ Ինչու եք ընտրել Բորիսին։ Քանի որ շատ նախորդ շրջափուլերին ասացի, որ հիմք եմ ընդունում ամբողջ խաղը, ոչ միայն կոնկրետ շրջափուլը, ու կոնկրետ շրջափուլի ժամանակ եւս իմ ճիշտ պատասխանից հետո շղթան ընդհատվեց, այսինքն գումարի կորուստ ունեցան եւս, ու նաեւ բիբը այն պատասխանն էր, որը կարծում եմ շատ խորքային մասնագիտացում պետք չէր ունենալ իմանալու համար հարցի պատասխանը։ Բայց այս փուլում Բորիսը միտարբերություն նախորդ փուլերի շատ ավելի լավ է խաղացել։ Այո, դրա համար ես հիմք եմ ընդունում ամբողջ խաղը, ոչ միայն այս շրջափուլը։ Բայց հիմա եք հեռացնում։ Եվ Բիբը նկարել է։ Ես վերջին 3 շրջափուլերին ընտրում եմ Բորիսին։ Շատ ֆիքսել եք, Բիբը նկարել եք, գրել եք, պարզ է։ Սիլվարդ, ասեք ինչու Բորիսը։ Դե Բիբը, չգիտեմ, պետքա բոլորն իմանան, ոչ միայն կենսաբանները։ Իմ կարծիքով նույն դա է ուզում ասել իրեն։ Բիբը դարձավ բոլորի աչքի փուշը։ Հումորիստ Բորիս, այստեղ պետք է փայլեի գիտելիքով, ոչ թե կատակներով, սակայն եւ մեկը, եւ մյուսը ձեզ մոտ չստացվեց։ Դուք ամենաթույլ օղակն եք։ Հաջողություն։ Ինձ համար շատ ցավալի է, որ ինձ ամենաուժեղ փուլում ինձ հրացրեց թիմը, Վլադից մնաման չի սպասում։ Հաջորդ թույլ օղակ միանշանակ պետք է լինի Սիլվարդը, ես ասում եմ Վլադը պետք է հաղթի, բայց ինձ կարող կամ եք թույլ չտան արդեն իրեն։ 5-րդ փուլ, եւ դուք վաստակել եք ընդամենը 115,000 դրամ, չնայած արդեն կարող եք ունենալ 1 միլիոն։ Խաղում մնացել է 4 մասնակից, եւ այս փուլում դուք եւս 10 վայրկյան քիչ ժամանակ ունենաք։ Խաղը պետք է սկսվեր նախորդ փուլի ամենաուժեղ օղակից, Բորիսից։ Սակայն հաջորդ ուժեղը Վլադն է, եւ մենք խաղանք նրա հետ։ Խաղում ենք թույլ օղակ։ Ժամանակ։ Վլադ, ինչերն էին խելագարված Եղիշե Չարենցի հայտնի ստեղծագործությունը։ Ամբողջները։ Ճիշտ է։ Վարդուհի։ Բանկ։ Որ թռչնի գիտական անվանումն է լատիներենից թարգմանվում որպես ճնճղուկ ուղտ։ Կոլիբր։ Սխալ է, ջայլա։ Նարինե։ Ինչպես էր նացիստական Գերմանիայում կոչվում պետական գաղտնի ոստիկանությունը։ Փաս։ Գեստապո։ Սիլվարդ։ Որ ժողովրդի անկախության պայքարի մասին է Մել Գիբսոնի մասնակցությամբ Քաչ սիրտը ֆիլմը։ Իտալիայի։ Սխալ է, շոտլանդացիների։ Վլադ, շաբաթվա որ օրն էր խորհրդային միությունում համարվում ձկան օր։ Ուրբաթ։ Սխալ է, 5 շաբթի։ Վարդուհի, որ մարզաձևում է խաղարկվում Ստենլիի գավաթը։ Թենիս։ Սխալ է, օքեյ։ Նարինե, ամերիկյան որ մուլտֆիլմում կարելի է հանդիպել Չակ Գարբետյան անունով հայացքի հերոսին։ Սիմսոն։ Ճիշտ է, Սիմսոնն է։ Սիլվարդ, ամերիկյան որ թանգարանում է ներկայացված Լուի Դավիդի Սոկրատի մահը կտավը։ Լովրի։ Սխալ է, Մետրոպոլիտեն։ Վլադ, մթնոլորտային ինչն է չափվում բարոմետրի միջոցով։ Ճնշումը։ Ճիշտ է։ Վարդուհի, Մեքսիկայի զինանշանի վրա ինչ բույսի վրա է նստած արծիվը։ Կակտուս։ Ճիշտ է։ Բանկ։ Նարինե։ Բանկ։ Որ օրգանը պատող լորձաթաղանթի բորբոքումն է կոչվում գաստրիտ։ Որովայն։ Սխալ է, ստամոքս։
Սիրվարդ, ինչ էր հայոց թագավորի անունը, որը հայտնի է նաև որպես Սակավակյաց? Տիգրան. Սխալ է, Երվան. Վլադ, որ երկրի քաղաքացիական պատերազմին է մասնակցել անգլիացի գրող Ջորջ Օրուելը? Անգլիա. Սխալ է, Իսպանիա. Վարդուի, եւ խաղողա Շաքար, եւ ռուսաստանցի երգչուհու բեմական կեղծան։ Ժամանակն ավարտված եւ դուք չեք հասցնում պատասխանել։ Ձեր գահավիժումը շարունակվում է։ Դուք այս փուլում ընդամենը 15,000 դրամ եք վաստակել։ Ով չի հասցնում թիմի ետևից, ում համար են պարզ հարցերը չափազանց բարդ թվում։ Ժամանակն է պարզելու, թե ով է ամենաթույլ օղակը։ Չորրորդ անգամ ուժեղ օղակը Վլադն է։ Սիրվարդը կրկին թույլ օղակ է, սակայն արդյոք թիմն ըստ վիճակագրության է առաջնորդվում։ Քվեարկությունն ավարտված է։ Ժամանակն է պարզել, թե ով է ձեր կարծիքով ամենաթույլ օղակը։ Վարդուհի։ Վարդուհի։ Նարին է։ Սիլվարդ։ Վլադ, հեշտ է խաղալը կանանց ինտերակցիությամբ, կամ եթե հեշտ ու դժվարի հարց չէ, ինչպեսի զգացողություն։ Ավելի շատ հաճելի է։ Հաճելի է, դրա համար եք որոշել Վարդուին հերոս։ Ինչ որ մեկը պետք է դուրս գար, իմ կարծիքով Վարդուին է թույլ օղակը այս ռաունդի։ Այսքան շատ ավելի վատ խաղաց, քան մյուս կանայք։ Իմ հաշվարկով երևի, հաստատ չեմ կարող ասել, որովհետև այս ռաունդում բոլորս լավ չենք խաղացել մեր ուժերի չափով։ Չեմ վիճի։ Իսկ Վարդը որպես փոփանք, թե անվան հետ կապված։ Համ սփոփանք, համ գեղեցկության նշան։ Սիրվարդ, ինչու եք ընտրել Վարդուն։ Դե համատաբար ինչ-որ մեկին պետք է ընտրեի ոչ ինձ, ընտրեցի Վարդուհուն։ Ամեն դեպքում Վարդուին գիտեր, որ Լուվրը ոչ թե Ամերիկա Միացյալ Նահանգներում է, այլ Ֆրանսիայում։ Ես էլ գիտեի։ Ուղղակի լարվածությունն իրեն նանում է։ Իսկ չեք վախենում հայտնվել եզրափակչում ենթադրենք Վլադի հետ եւ խաղալ։ Չէ, չեմ վախենում, հաճելի կլինի։ Նարինե, ինչու Սիլվարդը։ Սիլվարդին ընտրել եմ ստիպված, քանի որ պետք է ընտրություն կատարենք ստիպված։ Այդ իսկ պատճառով ընտրեցի իրեն, քանի որ հաշվի առնելով նախորդ փուլերին եւ որ եղել են հարցեր, օրինակ հենց կազինոների հետ կապված, ամենահայտնին Լաս Վեգասներ։ Բայց ինչու ստիպված, 3 հարցից ցանկ է պատասխանել։ Ամեն դեպքում իմ կարծիքով այս շրջափուլին, կոնկրետ հաշվի առնելով միայն այս շրջափուլը, ընտրեցի Սիրվարդին։ Ամեն դեպքում պետք է ֆիքսել, որ շատ բարի թիմ է, բոլորը միմյանց ծաղիկներով են ճանապարհում, հիմնականում Վարդերով, 1 կամ 2, 3։ Դասախոս Վարդուհի թիմը ձեզ անբավարար է նշանակում, դուք ամենաթույլ օղակն եք։ Հաջողություն։ Ամեն դեպքում խաղ է եւ ամեն փուլում հնարավոր է նման իրավիճակներ։ Հաջորդ փուլին թույլ օղակ տեստում եմ Սիլվարդին։ Ինձ թվում է Վլադը կհաղթի։ Փուլ 6-րդ եւ դուք վաստակել եք ընդամենը 130,000 դրամ, չնայած կարող եք արդեն ունենալ 1,250,000։ Խաղում մնացել է 3 մասնակից եւ այս փուլում ձեր խաղաժամանակը եւս 10 վայրկյանով կկրճատվի։ Խաղը կսկսի նախորդ փուլի ամենաուժեղ օղակը, դա կրկին դուք եք, Վլադ։ Վլադ, Սիլվարդ, Նարինե, սկսում ենք թույլ օղակ խաղը։ Ժամանակ։ Վլադ, որ կրոնի հիմնական ուղղություններից են շիվայիզմն ու շակտիզմը։ Մահմեդականություն։ Սխալ է, հինդուիզմ։ Նարինե, որն է արեգակնային համակարգի ամենամեծ մոլորակը։ Մարս։ Սխալ է, Յուպիտեր։ Սիլվարդ, քանի անգամ են խորհրդային միության արտիստները մասնակցել Եվրատեսիլ երկի մրցույթին։ 6։ Սխալ է, ոչ մի։ Վլադ, որ բուհի առաջին ռեկտորն է եղել Յուրի Ղամբարյանը։ Երևանի Պետական համալսարան։ Ճիշտ է։ Նարինե, որն է մարդանման կապիկների ընտանիքի ամենախոշոր կապիկը։ Գորիլա։ Ճիշտ է։ Սիլվարդ, ռոմեական բանակում ինչպես էր կոչվում որպես պատիժ յուրաքանչյուր 10-րդ զինվորի մահապատիժը։ Դեկան։ Դեցիմացիա։ Վլադ,
Manchester United-ից բացի անգլիական որ ակումբում է հանդես եկել Հենրիխ Մխիթարյանը։ Arsenal, ճիշտ է։ Նարինե, որն է ամենափոքր բնական թիվը։ 0. Սխալ եմ, 1. Սիլվարդ, ըստ դիվանագիտական տերմինաբանության, լատիներեն որ եզրույթով են անվանում որևէ պետությունում անցանկալի անձի։ Pass. Persona non grata. Վլադ, որ վարելիքի արտահանմամբ զբաղվող երկրներն են միավորված ՕՊԵԿ-ում։ Նաֆտ, ճիշտ է։ Նարինե, բանկ։ Բարսել աշտարակում բանտարակված գրիմ եղբայրների հեքիաթի որ հերոսուհին չափազանց երկար մազեր ուներ։ Ռապունցել, ճիշտ է։ Սիլվարդ, Մեծ Բրիտանիայի որ պաշտոնյան է ապրում Լոնդոնի Downing Street 10 հասցեում։ Վաշինգտոն։ Վարչապետը։ Վլադ, ըստ հունական դիցաբանության ինչպես էր կոչվում Դիոնիսոս բռնակալի հրամանով ձիու մազից կախված ծուրը։ Ժամանակն ավարտվեց և դուք չհասցրեցիք պատասխանել։ Նույնիսկ թվացյալ ուժեղագույն երիակը չափազանց թույլ խաղ է ցուցադրում։ Դուք այս փուլում ընդամենը 5000 դրամ եք վաստակել։ Ով հասցրեց ընդամենը 6 փուլի ընթացքում սպառել գիտելիքների պաշարը։ Ում թրիչքը այդպես էլ կիսատ կմնա։ Ժամանակն է պարզելու, թե ով է ամենաթույլ օղակը։ Վլադը Կրկին ուժեղ օղակն է։ Նա ամենաշատ ճիշտ պատասխաններն է տվել հարցերին։ Թույլ օղակը դարձյալ Սիրվարդն է։ 3 հարց և ոչ մի ճիշտ պատասխան։ Ինչպես կդասավորվի քվեարկությունը։ Քվեարկությունն ավարտված է։ Ժամանակն է պարզել, թե ով է ձեր կարծիքով ամենաթույլ օղակը։ Նարինե։ Նարինե։ Սիլվարդ։ Սիլվարդ, ինչու Նարին է? Քանի որ չէի կարող գրել Վլադի անվանումը։ Ինչու չէի կարող? Բավականին ուժեղ մասնակից եմ։ Ամեն դեպքում, այսինքն պատրաստ եք խաղալ ուժեղ մրցակցի հետ հանուն արդարության, որ ճիշտ։ Այո, հանուն արդարության իհարկե։ Իսկ ինչու եք այդ դեպքում ներողություն խնդրում? Ուղղակի չգիտեմ, ինձ թվում էր ինքը ինձնից ավելի լավ էր խաղում։ Ձեզ ճիշտ է թվում, որովհետև Նարինեն անհամեմատ լավ է խաղացել, քան դուք։ Վլադ, ձեր ընտրությունը կբացատրեք։ Այսօրվա մեջ իմ համար ամենադժվար ընտրությունն էր սա։ Իմ կարծիքով հավասար խաղացողներ էին Նարինեն և Սիլվարդը։ Երևի զուգահեռ իրականությունում մյուս անգամ կքվեարկեմ Սիլվարդի դեմ, այս անգամ Նարինեի։ Գուցե ուշադիր չեք եղել, բայց այս փուլում Սիլվարդը շատ ավելի վատ խաղաց, քան Նարինեն։ Բոլորս ենք վատ խաղացել։ Եվ ոչ խաղի ընթացքում։ Նարինե, ասում էիք, որ սիրում եք պահեր ֆիքսել։ Ֆիքսեք այս պահը։ Դուք ամենաթույլ օղակն եք։ Հաջողություն։ Ես եկել եմ հենց տպավորությունների հետևից եւ ոչ գումարի։ Կարծում եմ ամենավերջին շրջափուլում այնքան էլ արդարացի չէր, քանի որ ես եւ գումարի վաստակել եւ պատասխանել եի ավելի շատ ճիշտ հարցերի, քան մյուս մասնակիցներից մեկը։ Վլադը ամբողջ խաղի ընթացքում եղավ ժողովակ, կարծում եմ, որ ֆինալում եւս ինքը կհաղթի։ 7-րդ փուլ։ Եվ դուք վաստակել եք ընդամենը 135,000 դրամ։ Չնայած կարող էիք արդեն ունենալ 1,500,000։ Խաղում մնացել է 2 մասնակից եւ այս փուլում ձեր վաստակած գումարը կկրկնապատկվի եւ այն կավելացնենք նախորդ փուլերում կոտակած ընդհանուր գումարին։ Սակայն այս փուլում դուք եւս 10 վայրկյան քիչ խաղալ ժամանակ կունենաք։ Դուք 500,000 դրամ վաստակելու հնարավորություն ունեք։ Օգտագործեք այն։ Խաղը կսկսի նախորդ փուլի ամենաուժեղ օղակը եւ դա կրկին դուք եք, Վլադ։ Եվ այսպես խաղում ենք թույլ օղակ։ Ժամանակ։ Վլադ, եվրոպական որ երկրում է Հայաստանի դեսպանի պաշտոնը զբաղեցրել Շարլ Ազնավուրը։ Ֆրանսիա։ Սխալ է, Շվեյցարիա։ Սիլվարդ, ըստ Հայաստանի սահմանադրության, քանի անգամ նույն անձը կարող է ընտրվել սահմանադրական դատարանի դատավոր։ 1։ Ճիշտ է։ Վլադ, ինչպես է կոչվում Ուղղանկյուն Երանկյան ամենամեծ կողմը։ Հիմք։ Սխալ է, Ներքնաձիգ։ Սիլվարդ, որ մարզաձևում է մեծ հաջողությունների հասել Վերներ Ռիդբերգերը։ Բասկետբոլ։ Սխալ է, Գեղասակ։ Վլադ, ֆրանսիացի որ գրողն է Սիզիփոսի առասպելը փիլիսոփայական էսսեի հեղինակը։ Դյումա։
սխալ է Ալբեր Կամյուն։ Սիլվարդ, որ թագուհու որդին էր հայոց պապ արշակունի թագավորը։ Հարանց եմ։ Ճիշտ է։ Ուլատ, մերց Բալթյան որ երկրի վարչապետն է Կայա Կալասը։ Լիտվա։ Սխալ է, Էստոնիա։ Սիլվարդ, հունական դիցաբանությունում Աֆրոդիթեի եւ որ աստծո որդին էր Ֆոբոսը։ Զևս։ Սխալ է, Արես։ Ուլատ, խորհրդային միության տարածքում Մոսկվայից հետո որ քաղաքում է մետրոպոլիտեն բացվել։ Սանկտ Պետերբուրգ։ Լենինգրադ, ճիշտ է։ Բանկ։ Սիլվարդ, ինչպես կհնչի օր բարի սեռական հոլովը։ Օրի։ Սխալ է, օրվա։ Վլադ, որ մոլորակում է գտնվում արեգակնային համակարգի ամենաբարձր գագաթը։ Երկիր մոլորակ։ Սխալ է, Մարս։ Սիլվարդ, որ երկրից է Սենթ Լուսիան անկախություն ստացել 1979 թվականին, ժամանակը սպառվում է եւ ես չեմ հասցնում ավարտել հարցը։ Ես ուզում եմ ծափարել ձեզ, նաեւ շնորհավորել, որովհետև խաղիթվում է, թե ամենաուժեղ զույգը վաստակում է ընդամենը 5000 դրամ։ Մենք իհարկե կկրկնապատկենք այն եւ կավելացնենք նախորդ փուլերի ընդհանուր գումարին, իսկ դա նշանակում է, որ բանկում կոտակվել է ընդամենը 145000 դրամ, չնայած կարող էր լինել 2 միլիոն։ Սակայն այս գումարը բաժին կհասնի ձեզնից միայն մեկին։ Դուք այժմ քաղաք իրար դեմ։ Դուք հերթով կպատասխանեք 5 հարցի։ Կաղթի նա, ով ավելի շատ ճիշտ պատասխան կտա։ Կանոնները չափազանց պարզ են։ Եթե յուրաքանչյուրիդ համար հնչած 5 հարցից հետո ոչ ոքի լինի, մենք մեկական հարցով կշարունակենք խաղը, մինչև պարզվի հաղթողը։ Վլադ, Սիլվարդ, մենք սկսում ենք խաղալ թույլ օղակ։ Սիլվարդ, որպես նախորդ փուլի ամենաուժեղ օղակ, դուք եք ընտրում, թե ով է սկսում խաղը։ Խաղը կսկսի Վլադը։ Վլադ, խորհրդային որ հաղորդավարի գլխի համար էր 250,000 մարկ պարգևը վճար սահմանել Ադոլֆ Հիտլերը։ Լևիտան։ Յուրի Լևիտան, ճիշտ է։ Սիլվարդ, որ քաղաքի Գեղարվեստի ակադեմիայի 2 անգամ դիմել Ադոլֆ Հիտլերը եւ չի ընդունվել։ Բեռլին։ Սխալ է, Վիեննայի։ Վլադ, իր որ երկն է Ջոն Լենոնը համեմատել կոմունիստական կուսակցության մանիֆեստի հետ, նշելով, որ ինքնանձամբ կոմունիստ չէ եւ չի հարում որևէ քաղաքական ուղղության։ Yellow Submarine։ Սխալ է, Image։ Սիլվարդ, ամերիկյան սրտակերները ֆիլմում ռուսական ժողովրդական գործիքների նվագակցությամբ Beatles խմբի որ երգից է մի հատված կատարում Սիգուրնի Ուիվերի հերոսուհին։ Yesterday։ Սխալ է, Back in the USSR։ Վլադ, քանդակագործ Օգյուստ Բարտոլդի որ արձանն էր ի սկզբանե նախատեսված Եգիպտոսի համար, սակայն ֆինանսների սղության պատճառով այն հրաժարվեցին գնել եւ արդյունքում մի փոքր վերափոխելուց հետո նվիրեցին Ամերիկայի Միացյալ Նահանգներին։ Նյու Յորքի ազատության արձանը։ Ճիշտ է, Սիլվարդ, ժամանակին ներկայիս Շենգավիթ վարչական շրջանում գտնվող որ արձանի ցուցահանդեսն է բացվել 2022 թվականի հունիսի 1-ին Հայաստանի ազգային պատկերասրահում, որի ժամանակ ներկայացվել են արձանի գլուխն ու բռուցքը։ Սպանդարյան։ Սխալ է, Բանվորի արձան։ Վլադ, եթե դուք հիմա ճիշտ պատասխանեք հարցին, կդառնաք խաղի հաղթողը։ Նոբելյան մրցանակի բնագավառներից որում են կանայք մրցանակների թվով գերազանցում տղամարդկանց։ Ֆիզիկա։ Սխալ է, ոչ մի։ Սիլվարդ, եթե դուք հիմա սխալ պատասխանեք հարցին, կպարտվեք։ Որ բնագավառում է առաջին կին Նոբելյան մրցանակակիրը ավստրիացի գրող Բերտա ֆոն Զունտերը։ Գրականության։ Սխալ է, խաղաղության։ Լավ, այսօր դուք ամենաուժեղ օղակն եք եւ վաստակում եք 145000 դրամ։ Սիլվարդ, դուք դատարկաձեռն եք հեռանում։ Դուք դիտում եք թույլ օղակը։ Սա ընդհանրապես խաղ է։ Կհանդիպենք։ Վլադը բավականին ուժեղ մրցակից էր եւ նրա հետ ֆինալում խաղալը բավականին հաճույք էր։ Կերտված շատ լավ մարտիկ էին բոլորը ու ամեն ինչը տեղի ունեցել իմ կարծիքով արտար արտարադարձ։